Ցուկի մասին լայն հասարակությունը եւ մասնագիտական համայնքը երևի իմացավ այն հայտնի գովազդից, ինչ ճանապարհ է պետք դրա համար անցնել։ Գաղտնիկը միատ է ու կարելի է բացել, պետք է ուղղակի ջահելների հետ շփվել։ Պատրաստ չէին վճարել միայն գաղափարի համար։ Պատրաստ էին վճարել, ուղղակի չգիտեին խի պետք է վճարեն։ Եթե դուք եւ Արմանը այս պահին չլինեք ընկերությունում, ընկերությունն իր կյանքով կապրի, դժվար է իրականում լինել հիմնադիր ու ինչ որ դեր տանել։ Ինձ ավելի հեշտ է լինել լավ մասնագետ, քան լավ հիմնադիր։ Ում հետ ենք ուզում պայքարենք, կամ ում հետ չենք ուզում պայքարենք։ Արդյոք 30 տարվա պետության համար մենք այն տրամաբանական կետում չենք, որում պիտի լինեինք։ Ես հակված եմ, որ հայկական փողը մնա Հայաստանում։ Ողջույն բոլորին, ես Աննա Սալոմեն եմ, 7 Pin է եթերում։ Այսօր մենք խոսելու ենք կրեատիվ ոլորտի առանձնահատկություններից, խնդիրներից, մարտահրավերներից։ Այսօր իմ հյուրն է Ցուկ գովազդային գործակալության համահիմնադիր եւ կրեատիվ տնօրեն Աշոտ Հովակիմյանը։ Աշոտ, շնորհակալություն, որ քո ծանրաբեռնված գրաֆիկում ժամանակ ես գտել եւ ինձ հյուրընկալել ես։ Քեզ եմ շնորհակալ, Աննա ջան։ Ես կարծես թե հյուրերից մեկի դեպքում եւս առիթ ունեցա պատմել մենք ոնց ենք ծանոթացել։ Ես ուզում եմ, եթե դեմ չես այդ ծիծաղելի պատմությունը պատմել։ Կնքա հայրս Արամայիսը Հայրապետյան գրասենյակ էր փնտրում եւ ես նրան օգնում էի այդ փնտրտուքների ժամանակ։ Մենք գտանք Մոսկովյան փողոցում մի հրաշալի տեղ եւ շատ ոգեավորված գնացինք ծանոթանալու ու պարզվեց, որ դա Ցուկի նախկին գրասենյակն է, այդ առիթով արդեն նախկին, դա երբ է չեմ հիշում։ Նախկին դառնա, եթե չվերցնեմ։ 2-3 տարի առաջ էր։ Չէ, շատ։ Ավելի։ Հեսա 5 տարի է լրանում արդեն։ Վաու, 5 տարի առաջ մենք վերցրեցինք այդ գրասենյակը, Աշոտենք գնացին շատ ավելի մեծ, ընդարձակ եւ գեղեցիկ գրասենյակ։ Ուզում եմ հենց խոսենք Ցուկից, որովհետեւ ես ծանոթացա քեզ հետ եւ Արմանի հետ միաժամանակ, բայց երբեւե չէի պատկերացրել, որ դուք մանկության ընկերներ եք։ Այո։ Ինչպես է սկսել բիզնես ընկերոջ հետ դառնալ գործընկերներ, ինչ առանձնահատկություններ ունի դա, բայց ավելի շատ նույնիսկ ուզեմ խնդիրներից խոսես, քան պլյուսներից։ Okay. Դե ոնց որ ասում եմ, փնտրտուքների արդյունքում իմացել ես, որ մենք մանկական ընկերներ ենք, մանկական ասելով դրանից մանկական ինձ թվում է դպրոցական, հա, դպրոցական ու առաջի դասանից Պուշկինի դպրոց ենք սովորել իրար հետ։ Առիթներ եղել է էլի, խոսացել եմ, ասել եմ, որ նենց չի, որ հենց առաջի դասանից շփում ա եղել։ Որոշել ենք գործակալություն բացենք։ Հա, հենց այդ պերիոդում ենք որոշել, բայց տարիներ անցան ու ընթացքում ոնց որ մեր ընկերական այդ կաստյակը, հայերեն դրա համարժեք բառը չեմ կարող ասեմ, կարող շատ խնդալու ստացվի, ոնց որ ձևավորվեց ու ես ու Արմանը այդ, ասում եմ, մի քանի հոգու մեջ ենք նաև։ Եթե շատ հետ գնամ մասնագիտական առումով, դպրոցից հետո ընդունվեցինք տարբեր համալսարաններ իրար հետ։ Արմանը ատամնաբույժ դարավ, ստոմատոլոգ։ Ահա, այդ չգիտեի, հա։ Ու մեր իմ ընտանիքն էլ է, մամայի կողմը ատամնաբույժ են, ես էլ որոշեցի, որ պետք է ստոմատոլոգ դառնամ, բայց գնացի Ամերիկա հետ եկա ու հասկացա, որ ես ընդնելևս առաջվանեցի։ Հա, ես չեմ կարա ես նստեմ աթորին ու ոնց որ ես բնույթով համբերատար եմ, բայց այդ համբերատարությունը չկա, որ դառնայի ստոմատոլոգ ու ուղղակի պատահական որոշեցի, որ պետք է մի տեղ ընդունվել, այսինքն հայկական տարբերակով ընդունվեցի ագրարային համալսարան զուտ ժամանակի սղության պատճառով ու մտեղից ոնց որ կարելի ասել նաև իմ այս ճամփով գնալու ուղին սկսվեց, այսինքն ստեղծագործական մասով։ Այսա հետ կվերադառնամ նաև Արմանին։ Ես ու ընկերս Արտյուշը հիմնեցինք ուսխորտ, մտանք, սկսեցինք ակտիվություններ անել ու այդ ժամանակ ոնց որ մեր բանը բուհը չուներ Կավենիթին, իսկ այդ ժամանակ ակտիվ ոնց որ ստուդենտիսկի լիգան էր։ Հա, բժշկական է ՀՊՏ-ը, հա։ Հա, հիմա չկա էլ ու լավ չի այդ։ Ու սկսեցինք ոնց որ հումորից, հումորի հասարակ սցենարով շարժվել առաջ։ Սկզբում իրականում ոնց որ պատվիրում ենք ու մեր համար սցենար էին գրում, որպեսի բուհն էլ օգնում էր, բայց հետո հասկացանք, որ սկսեցինք մենք ինքներս փորձել, այդ ամեն ինչը կազմակերպել, սցենարը գրել, բեմադրել։ Մի խոսքով, այդտեղից
Շատ անսպասելի ինֆորմացիա է։ Էդ է, ոնց որ շարժարի թե եղե, ու ինձ թվում է աշխարհում էլ, աշխարհում չէ, պոստսովետական երկրներում, որտեղ որ լիք օրինակներ կան, էլի, կավենից տարբեր ոլորտի, հենց մեդիայի մասով, որ կարելի է դրա մասին չխոսել, որտեղ օրինակները շատ-շատ են։ Ու այդտեղից ոնց որ ճանապարհը սկսեց, հետո տրանսֆորմացվեց ու եկանք հասանք ոնց որ գովազդին։ Ինչ ճանապարհ էր Արմանը անցել։ Արմանը ավարտեց, աշխատեց, երկար ժամանակ աշխատեց, բայց ընթացքում ինքը իր բնույթով շատ պրպտող էր, ինքը իր տեղում նստում էր, պացիենտների ատամները բուժում էր, բայց զուգահեռ լիքը ինչ-որ պրոյեկտների մեջ էր, տարատեսակ, ու հետո եկավ մի հատ պիրիոդ, երբ որ որոշեցինք, որ կարելի է ստեղծել։ Այո, հրաշալի։ Պաստորեն դա 8 տարի առաջ էր որոշումը, որ ստեղծում եք ցուկը։ 7, մի քիչ ավել, հեսա այս տարի արդեն կլինի 8։ Գրեթե 8։ Ցուկի մասին լայն հասարակությունը եւ մասնագիտական համայնքը երևի իմացավ այն հայտնի գովազդից, չէ՞։ Քթի հետ կապված մեսեջի ձևակերպումը չեմ ասում, կդնենք կադրում կտեսնեք։ Ինչպես ես գնահատում այդ անցած ձեր ճանապարհը եւ ո՞րն է ամենակարևոր ու լուրջ ձեռքբերումը, որ դուք ունեք այսօր։ Ճանապարհը իրականում շատ բարդ է եղել։ Նամանավանդ այս ոլորտի ճանապարհը, որովհետեւ ինչքան էլ բեքգրաունդ եղել է, կար, ու երբ որ ինչ-որ մի բան է սկսում, շատ ստանդարտ է այդ ամենը, ինչու՞ կարա բանալ հնչի, պետք է ատամներով պահես ու հավատաս, որ այդ ամեն ինչը ի կատարածվի, որովհետեւ նամանավանդ այս ոլորտում միչև չունենաս չափածուցե շուկային, որ դու ինչ-որ գործ ունես արած, առաջ չես կարա գնաս, այսինքն ուղղակի մի հատ չգիտեմ, Instagram-ի էջ բացես, հետո մի հատ Facebook-ի էջ բացես, կայք սարքես, ինչ-որ բաներ գրես, մի երկու հատ post անես, տենց չի լինում։ Ավելովա բացես, post-եր չանես, աշխատես նենց անես, որ case-ի վրա, հա, այդ գործի վրա ժամանակը ծախսես, թեկուզ եթե փոքր բան ես անում, ուժերը դնես, հավատաս, սիրես, նոր հետո սկսես ոնց որ կոմունիկացիաներ անել։ Իրականում շատ բարդ է եղել, մենք սկսել ենք որպես այն ժամանակ սոցիալական ցանցերի, այդ SMM կոչվածը, հա, ավելի sense թեթև, light վիճակով սկսել ենք աշխատել, այն ամենափոքր կլիենտների հետ աշխատելով, բայց մեր նպատակը չի եղել հենց կոնկրետ այդ, ուղղակի այդ պետք է այն ժամանակ, որպեսզի գնայինք մեր ուզածին։ Ու հիմա մենք այդ ծառայություններ բացարձակապես չենք մատուցում, ոչ թե որ իրանք փոքր են, այլ մենք կարծում ենք, ես նաև կարծում եմ, որ եթե խոսքը գնում է մեծ կազմակերպությունների մասին, այդ կտորը պետք է in-house թիմը փագի, որտեղ ինքը day to day ամենօրյա հետևողական աշխատանք է։ Մենք այդտեղ կարանք օրինակ ինչ որ սպეციფიկ բլոկ փագենք, բայց դրանով չենք զբաղվում։ Ու այդ vision-ով, թե մենք ինչ ենք ուզում անենք, մեր նպատակներ շուկան փոխել, մեր պատկերացումներով ավելի որակով, ստեղծագործական մասով, կոնտենտ լցնելով, ինչու՞ չէ նաև ասում եմ ֆուրոր անելու նպատակով, բայց ֆուրորը այս ոլորտում մի քիչ կարող է նաև սուբյեկտիվ հնչի, այդ սուբյեկտիվիզմը պետք է ճիշտ ընկալել, այսինքն նենց բան, որը որ ոչ թե միայն քո համար լավ լինի, քո մասին սկսեն խոսալ, այլ նաև ում համար էս էտ անում, օգտակար լինի այդ բրենդին։ Հա, խնդիրը լուծի։ Էդ էլ է շատ սուբյեկտիվ, արդյոք խնդիրը լուծվում է թե չէ, որովհետև այդ ամեն ինչի չափորոշիչներն ու չափանիշները շատ էլի շատ սուբյեկտիվ են։ Հենց դրանից եմ ուզում խոսենք, եթե դեմ չես, կրեատիվը, այո, շատ չգնահատվող միավորով չգնահատվող էլի ոլորտ է։ Ո՞նց է ձեր պատվիրատուն որոշում, իր խնդիրը լուծվեց թե չլուծվեց, արդյոք դատա կա, դա գնահատելու չկա։ Ոլորտը շատ բարդ է։ Ես միշտ ասում եմ, երբ որ խոսում ենք այս թեմայով, առիթը բաց չեմ թողում, ասեմ, որովհետև ինչ որ լսարան անկախ ամեն ինչից լսում է, թե մարդիկ ովքեր կոնկրետ այդ գործի մեջ են, այսինքն հենց ստեղծագործական մասով գովազդի մեջ են, թե նաև բրենդերը, ովքեր որ հանդիսանում են պատվիրատուն։ Ի բարօրություն ու ի հաջողություն բոլորիս, տրանսֆորմացիաները դեպի դրական են գնում, ու այդ կրեատիվ ասվածը չի սահմանափակվում, օրինակ այդ ոնց որ նշեցիր քթի քեյսի նման արշավներ անելով, որովհետև այդ չի կրեատիվը մենակ։
ցանկացած լուծում, որը որ լուծումա իրանից ներկայացնում, դա կարա լինի տեքստ կամ դարակել, դա կարա լինի ստանդարտ ինչ որ product-ային գովազդային արշավ, product-ի վերաբերող, այդ ստեղծագործական է։ Ժամանակին կար այդ խնդիրը, որ մարդիկ ուզում էին նմանատիպ case-եր ունենալ մենակ, բայց դրանցով չես կարա մենակ առաջնորդվել։ Հիմա անկալումը հենց է, որ մարքեթինգի ղեկավարների, մարքեթինգի պատասխանատուների, ովքեր անմիջականորեն մեր ոնց որ մեր թիմերի հետ աշխատող դեմքերն են, իրանց բիզնես խնդիրները չեն ձևակերպում որպես մի հատ ինչ որ օրինակ կրեատիվ բանա պետք, այլ դու կարաս ոչ շատ կրեատիվ ու ստեղծագործական էլի լուծում առաջարկես ու իրանք անկալում են, թե իրանք ինչա պետք։ Պետքա դրականով էլ նաև խոսել, որովհետև ինչ 8 տարի առաջ էր, ինչ հիմա ահռելի է, տես հարցը որ տալիս էր, ասում էր չգնահատված, իրականում այն ժամանակ հենց այնպես էլ կար, մարդիկ պատրաստ չէին վճարել միայն գաղափարի համար։ Պատրաստ էին վճարել, ուղղակի չգիտեին քի պետքա վճարեն, օրինակ, այսինքն կար, իրանք հաստատ միշտ էլ գումարները կան, հա, ուղղակի գումարները չգիտեմ, մենք շատ անում ենք պակասում, բայց հա, հենց նպատակը նկատի ունեմ։ Նպատակը չեն հասկանում ինչի համար, իսկ հիմա կարելի ասել, որ ինքը շատ ցանկալի product-ա, ստեղծագործական մոտեցումը ցանկացած արշավի կոմպոնենտի համար, բայց դա մի շատ կարևոր բան կա, թե դու ոնց ես այդ ամեն ինչը կազմակերպում։ Ինչի նկատի ունես ստեղծագործական, հա, process-ը, այսինքն մի բան։ Ոնց ես մոտանցնում briefing, խնդիր briefing-ից սկսած, էլի, մինչև post production, ինչ փուլերով անցնում։ Իրականում կարելի ասել այդ ամեն ինչը բավականին ստանդարտացնել, արդեն համակարգել ենք, 100%-ով ստանդարտացնել նամանավանդես ոլորտում անհնարին, հա, նույնիսկ 90 կամ 80%-ով է, չէ, եթե գոնե բերում հասցնում ես մի 70%-ի այդ ամեն ինչը, կարելի ասել, որ դու հաջողել ես։ Եթե նշեմ, այդտեղ ինչ խնդիր կա համատարած շուկայում, որը որ ինձ թվում է տարիների ընթացքում պետքա որ շտկվի, այդ տարբեր կազմակերպությունների կողմից ոչ ստանդարտացված զապրոսներն է, հա, ռուսերեն ասած, ուտեղ եթե դու չես պատրաստ լինում այդ ամեն ինչը արագ ձևով ֆիլտրել ու առաջարկդ ներկայացնել, այդտեղ ահագին ժամանակ ես գործում, որտեղ ամեն մեկը աշխատում է իր, չգիտեմ, միջազգային կազմակերպությունների իրանց տենդերի ինչ որ ձևով են, հա, մասնակցում, լոկալները մի քիչ ուրիշ ձևով են, բայց քանի գնում է, մենք ստանում ենք ավելի դետալավորված, ավելի հետաքրքիր բրիֆեր, որտեղ որ բոլոր բյուջեները բացված են, դիսկլոզ արված են, որովհետև ժամանակին, երբ որ դու բյուջետի հարցում էիր անում, մարդկանց մտածում էր, որ այդ լավ չի, իրանք չեն ուզում բացվեն ու ասեն, իսկ հիմա չեմ ասի մեծամասնության դեպքերում, բայց շատ դեպքեր են լինում, երբ որ բրիֆերը գալիս են ու մեջը execution-ի մասով բյուջեները գրած են ու այդ ահռելի մեծ ժամանակի խնայողության հնարավորություն է տալիս։ Մի կարևոր բան ամենասկզբում կուզեի հարցնել, բայց մոռացա։ Ոնց ստացվեց, որ rebranding-ի անհրաժեշտության բախվեցիք, կրճատեցիք անունը, չէ՞, փոփոխեցիք, ի սկզբանե ոնց էի կարել նեյմինգը գտնել։ Դե ժամանակ, ասում եմ, տակարուն, ասում եմ, ու փորձում ենք այդ տակարունությունն ու կյանքը չկորցնենք, ու ես միշտ ասում եմ, մտե այնպես գախնիկ չկա, գախնիկը մի հատ է ու կարելի է բացել, պետք է ուղղակի ջայլների հետ շփվես, անընդհատ երիտասարդների հետ շփվես, այլ ոչ թե ու ջիմ գնալը կամ առողջ ապրելակերպը եւ այլն, այդ ֆիզիկական առողջության մասին է, այս մեր դեպքում պետք է մենտալ առողջություն, որը գրքերով էլ չես կարա բալանսավորես, մենակ երիտասարդների հետ շփվես, փորձես այդ միջավայրում լինես, որտեղ ես ոլորտում, եթե դու քո տակ չհավաքես երիտասարդներին, ինչքան է կարան իրանք ամփորձ լինեն կամ քեզնից քիչ իմանան, բայց իրանք կարան նենց բաներ անեն ու մտածեն ու խոսան առօրյան, թե կուզ մի բաժակ սուրճ խմել, հա, այդները առավոտ, որ դու կյանքում այդ ամեն ինչը չես կարա, բանով Google-ով search տաս առավոտ ու հասկանաս իրանք ինչով են շնչում։ Հետը տենց, եթե վերադառնանք բուն հարցին, սուկին, շատ արագ որոշում է կայացվել, իմանալով, որ նեյմինգը այդ ամենաբարդ բաներից մեկն է, ոնց որ սեփականները խոտան որոշեցինքը բարդա։ Ու ոնց որ նշեցի, որ digital-ի մասով էր ուղղվածությունը, որոշեցինք ուղղակի այն ժամանակ Facebook-ը քննում էր,
Ու հենց ցուկ end berg, այսինքն այդ ER-ը ուղղակի հենց երկու բառ ձևափոխելով ու ինքը աշխատեց, մենք չենք ստրատեգիկ որոշում չէր այդ, բայց այդ ոնց որ Արմանի պոզիցիան է, միշտ ինքը պատմում է, երբ որ ստորիթելինգի ժամանակ է գալի, մենք այն ժամանակ գնում ենք հանդիպումների, որ կազմակերպությունը ներկայացնենք ու պորտֆոլիոն լիքը, մենք չունենք պորտֆոլիո, չէ, չունենք պորտֆոլիո, բայց շատ кейսեր ա եղել, որ մեզ ասել են, վայ, մենք ձեզ ճանաչում ենք, բայց մենք բան չունենք արած այն ժամանակ, զուտ անունը ասոցացնում են ինչ-որ մեկի հետ, բայց չգիտեին էլ ով ա, ու հետո ոնց որ դուք եկաք ու մենք սկսեցինք արդեն տեղափոխվել նոր գրասենյակ, որտեղ նախորդը փոքր էր ու տեղ չէինք անում, արդեն ոնց որ խնդիրներ առաջացավ կոնկրետ լոգոյի ու անվանման գրանցման հետ, ու ոնց որ մեզ օրենքն ասեց, որ ասոցիացիաները շատ ուղիղ են, ու մեզ էլ արդեն դուր չէր գալի իրականում, որտեղ մի քիչ իմ կարծիքով մի քիչ անլուրջ էր ինքը իրանով, ու որոշեցինք ազատվենք Ենդից ու Բերգից, ու ստացանք այդ երկակի վիճակը Հայաստանում, ոնց որ ասում են ցուկ, դուրս ասում են ԶԱԿ, լիք ուրիշ ձևերել են ասում, երբ որ Ընդբերգը կար, Էլիզաքեին ասում դրսում, թե այդ ժամանակ ցուկ Ընդբերգեին ասում, չէ, Էլիզաքեին ասում, Էլիզաքեին ասում, հա, Էլիզաքեին ասում, ու չենք էլ մտածել, չենք էլ վախեցել, որ կարող է դժվար ընկալելի այդ անվանումը, երբեմն այդ նեյմինգների ժամանակ նաև ինչ-որ ստրատեգիկ ճանապարհ է, երբ որ դու մի քիչ բարդուղի ես, հա, դժվար հիշվողը երբեմն ավել լավ է հիշվում, այո, համաձայնում, ու նաև հակառակը, համաձայնում, նեյմինգը շատ-շատ հետաքրքիր է, ու որ գալիս տենց կլասիկ կանոններ են հարցնում, ասում ժորջան տենց չի լինի, բայց կան սցենարներ, իմ անունի հետ կապված էլ են հարցնում, մեր արած նեյմինգների հետ կապված էլ, ես կուզեմ մի քիչ խոսենք ձեր թիմից, հա, երբ որ խոսում ենք մեծ արշավների մասին, իսկ ձեր գործընկերները բավականին մեծ ընկերություններ են, մարդկանց թվում է, որ դա cover անելու համար պետքա շատ մեծ թիմ, թեև ձեր թիմը փոքր չի, հատկապես Հայաստանում, հա, կրեատիվ ինդուստրիայի համար, ինչ կառուցվածք ունի թիմը, ինչ մասնագետներ են աշխատում հաստիկով, հա, կրեատիվ գովազդային արշավի ստեղծման վրա։ Մի, ասում եմ, մի քիչ ներքև գնամ թիմի մասով, որպես թիմ լիքը մարդիկ կան, ովքեր որ in-house են աշխատում, այսինքն ֆինանսն է մեր, մարքեթինգն է հենց մեր, office management-ն է, HR-ն է, ամեն ինչը in-house է մեր մոտ։ Այսինքն մենք ուլիքը բաներ նաև outsource-ը, բայց այն հիմնական core-ը նույն այդ, ու մեր մասշտաբի գործակալություն ապահելու համար այդ ամեն ինչը արդեն շուտ բանից in-house են կազմակերպում, որովհետև դրա կարիքը կա։ Բնականաբար բաներ կա, որ դրսում է, խեմ ես նշում, որովհետև մենակ ստեղծագործական ժողովրդով չի սկսում ավարտում, լիքը մարդ կարելի ամեն օր գործ անում մեր մոտ, եթե գնանք արդեն կոնկրետ product-ի վրա աշխատող մարդկանց ամենա կարևոր հաստիկները նշեմ, դրանք ստեղծագործական տնօրեններն են ու art director-ներն են, հա, մեր մոտ, ու նաև ստրատեգները ինչ որ չափով, այդ հիմնական ոնց որ ստրատեգը մարքեթինգի մասնագետ է ձեզ մոտ, չէ, ստեղծագործական ստրատեգիայի մասին եմ ես ասում, որովհետև մարքեթինգային ստրատեգիաները, չէ, մարքեթինգային ստրատեգիաները ակնկալում ենք, որ հենց կոնկրետ բրենդը պետքա կա, կամ outsource արվի ինչ-որ ֆիրմայի կամ անհատի, որը որ կտա, ուտեղ էլ ահագին խնդիրներ կա շուկայում, ահա որ շատ խնդիրներ կա, որովհետև մենք միշտ հակված ենք ստեղծագործական մոտեցումը կարել հենց ռազմավարությանը, ու էլի տարբեր ձև է էլի ընկալումը, որնա մարքեթինգային ռազմավարությունը, կարա ինչ որ փոքրիկ տակտիկական ինչ որ արշավ լինի, կարա գլոբալ բրենդի փոփոխություն լինի, որին որ մենք կկպնենք, խոսքը գնում է ստեղծագործական ռազմավարության մասին, որը որ արտահայտվում է արդեն կոնցեպտով, ու այդ կոնցեպտի մեջ ենթադրվող քայլերի հաջորդականությանը, ու ամեն ուղղությունով կան արդեն art director-ներն, հետո senior designer, mid designer ու միջև junior, ու նույնը նաև ստեղծագործական բաժնում է art director, բան, ստեղծագործական տնօրենից միջև content writer, հա, copywriter, բայց մենք content writer չենք ասում, ասում ենք ավելի շատ creative specialist, հա, ովքեր որ ունեն երկու կարևոր ոնց որ soft ու hard skill-եր, ու փորձում ենք
այդ մարդկանց համատեղ ենք իրանց ունակությունները, այսինքն ես չի, որ դու եթե Հա, սա մի բանի չունես, վերջն է։ դու մեզ պետ չես, որտև միշտ պարն է աշխատանքը Հասկացա։ կատարվում, մարդովոր, որ ունի լավ վիզուալ մտածելակերպ, ավելի շատ ուղված է դեպի դիզայնի, նաև ունի օրինակ տեքստեր գրելու, օրինակ կոնցեպտներ մշակելու սկիլեր, ու մարդ, ով որ օրինակ այդ ուղղվածությունը չունի, ավելի շատ օրինակ տեքստերի մասով է։ Այդ երկուսը երբ որ կապնում են իրար, ստեղծագործական բաժնից դուրս է գալիս արդեն վերջնական կոնցեպտը իր բրիֆով, որը որ գնում է production։ Մենք production ասում ենք նաև դիզայնին։ Դիզայնն էլ է արտադրություն, այսինքն պարտադիր չէ դու նկարահանես հոլովակ, որտեղ հիմնականում տենց է, չէ՞, production-ն ասում են հենց վիդեոն։ Նու աշխարում էլ է տենց է անցալումը, բայց դիզայնի process-ը ինքը էլի արտադրական process-ը է։ Ու մենք համ անում ենք in-house ահագին բան, համ էլ անում ենք, աշխատում ենք բոլորի հետ։ Ու բոլորի ասելով ըստ խնդրի outsource-ում ցանկացած տեսակի մասնագետ, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Ըստ քեզ աշխատաշուկան ի՞նչ խնդիրներ ունի այդ հաստիկներից, որոնք են, որ դժվար է լրացնում, կամ մասնագետի բաց, կամ աշխատավարձի overqualified, չգիտեմ։ Կա այդ ամեն ինչը, մենք հստակ գիտենք ում հետ ենք ուզում պայքարենք, կամ ում հետ չենք ուզում պայքարենք, որովհետև ոլորտներ կա, որ եթե համեմատես այնտեղի շրջանառությունները, օրինակ գովազդային շուկայի շրջանառությունները, ուղղակի ժամանակի կորուստ կլինի, որ դու փորձես պայքարես իրանց հետ։ Ու նույնը աշխարում է, ասենք մեծ շուկաների, էլի նույն գովազդայինները չեն կարա պայքարեն այդ շուկաների, գիտեմ, չեմ ուզում անուններ նշեմ, թե որ ոլորտներն են, ոստայեմ կռահում ես, մենք այդ բացը փորձում ենք լրացնենք, էլի տենց փորձեմ մի քիչ ռոմանտիկ թվամ, առողջ երիտասարդության միջավայր ստեղծելով, տալով հնարավորություն սովորելու, եթե իրոք ուզում են այս ոլորտ մտնեն, անեն մեծ պրոյեկտներ ու աշխատեն մեծ բրենդերի հետ, մենք էլ մեր հերթին ամեն ինչ անում ենք, որ վարձատրությունները ու պայմանները անընդհատ բարելավեն։ Հրաշալի։ Գաղտնիք հետ է։ Որպեսի տեսականից մի քիչ կան գործնական դաշտ եւ մեր դիտողներին գոնե ծանոթ լինեն, էլի անունները, որ մենք կտանք, քննարկենք վերջին ամենաթարմ кейսերից որոշները ու գնանք ավելի հին кейսեր, հա, խոսենք Ovio-ից, Ռոստելեկոմի ռեբրենդինգի кейսից, չանդրադառնալով դեռes փուլում, մեր կարծիքը չբարձրաձայնելով, ստացված էր, ստացված չէր, ես իմ անձնական կարծիքը սոցցանցերում գրել եմ, ես կարծում եմ, որ նեյմինգից սկսած խնդիր ունենք, հատկապես որ դրան հաջորդեց նաև մի այլ ռեբրենդինգ, հա, էլի մոտ նեյմինգով։ Ուզում եմ ավելի շատ քո կարծիքը ձեր արած աշխատանքի մասին լսեմ, ինչով էր պայմանավորված նախ արքետիպի ընտրությունը, ես կարծացի, որ հրաշագործա փաստորեն Ovion, եւ ինչպես ծա ստեղծվում պերսոնաժը կերպարը բրենդի համար։ Մենք Ovio-ի նախկինում Ռոստելեկոմ, հիմա արդեն Ovio-ի այդ кейսի վրա սկսել ենք աշխատել, երբ որ ստացել ենք ռեբրենդինգի բոլոր նյութերը, նաև ստրատեգիկ բոլոր նյութերը հենց կոնկրետ Ovio-ի կողմից, ռեբրենդի հետ մենք ոնց որ կապ չունենք։ Այստեղ ասեմ, որ շատ լիահույս եմ, որ կկարողանամ կամ Կարենին Բաբաջանյան, կամ Էդվարդին հրավիրել, նախնական պայմանավորվել եւ արդեն լսել նրանց կարծիքը, դու միայն ձեր բլոգով ասա։ Հա, մենք նույն Էդվարդենց ու Կարենենց մոտ հյուրընկալել ենք, իրենք տղերքը մեզ մեր թիմին ներկայացրել են կոնցեպտը, թե ինչ են արել, ինչի այդ կոնկրետ, որովհետև այդ ժամանակ դեռ բացված չէր ոչ մի բան, իսկ մենք սկսում էինք արդեն գովազդային բլոկի մեջ էինք մտնում, ու ոնց որ հյուրակալվեցինք իրանց օֆիս, ու այդ պրեզենտացիան եղավ, լսեցինք հարցեր, քննարկումներ, ու ընդհանուր այդ ժամանակ բրենդբուքը հələ ոնց որ չէին վերջացրել, ավարտում էին արդեն, այն ինչ որ կար վերցրեցինք, եկանք ու սկսեցինք աշխատել արդեն, որտեվ մեզ վստահվել էր կոնկրետ բրենդի ռելոնչը, գովազդային արշավը, ու երկու հիմնական ուղղություններով։ Արտաքին գովազդ, հա, թե կրիշների մասին չի խոսքը։ Չէ, կոնցեպտը ռելոնչի, առհասարակ գովազդային իր բոլոր ասետներով,
Ու երբ որ սկսեցինք, ես որ ասում եմ ստեղծագործական ռազմավարություն, ու ստեղծագործական ռազմավարության մեջ թույլ կտամ ինձ ասեմ, որ նաև մտնում է օրինակ մասկոտի ստեղծումը, այսինքն այդ բրենդի կերպարի ստեղծումը։ Երբ որ սկսեցինք ծանոթանալ նյութերին, հասկացանք, որ կա բաց ու կա կարիք նամանավան տելեկոմ շուկայում մասկոտ ստեղծելու ու օվյոն մասկոտի միջոցով ներկայանալու հանրությանը, նամանավանդ ոնց որ կային այդ հնարավորությունը, այսինքն լոգոն էլ էր թույլ տալի, քանի որ այնտեղ աչք կար, հա, երկու աչքը, ու մենք ուզում էինք, որ այդ ասոցիացիաները նաև բերեինք աչքը կար բրենդինգում, բրենդինգում, հա, հա, օտարի, հա, ոնց որ հիմնավոր էինք նաև ինչ-որ չափով, ու ժողովրդի իրանց հիմնավորումները ունեն, բայց կարեինք իրար ու ոնց որ ասոցացնենք, որ այդ աչքը նաև Օրբի մասկոտի աչքն է, բայց ամենակարևոր ոնց որ որոշման գալու հենման կետը այն էր, որ մեր ոլորտում, առհասարակ գովազդային ոլորտում, Հայաստանում քիչ են մասկոտները, կան շատ լավ ստեղծված երևի մի քանի մասկոտ, որոնք իմ կարծիքով օրինակ բացարձակապես չեն օգտագործվում շուկայում, այսինքն արվել է, բայց իրանց կյանք չի տրվել, ելի աններ չեմ ուզում տամ, բայց լավով եմ ասում, այսինքն իրանք կան, լավ են ստեղծվել, բայց կոմունիկացիաներում, գովազդներում իրանք, այսինքն ստեղծվել են, բայց դու էմոցիոնալ ձևով կապ չես ունենում, ու նամանավանդ տելեկոմների մեջ էլ մեր բոլոր խոշորագույն օպերատորները չունեին մասկոտ, ու այդ շատ լավ տարբերակիչ հնարք էր, որով որ կընկալեին իրան, ու այս քեյսի վրա բավականին շատ տարբեր տեսակի մարդիկ են աշխատել, սկսած կարգախոսի ձեռագիր գրելը, օրինակ Վիլյամ Նահարեն, մասկոտի ստեղծումը, հենց կոնկրետ 3D-ն Մուրադ Նահարել, կերպարի ստեղծումը, ելի մեր տղերքից, այսինքն սենց հավաքագրվել է մեծ մեծ թիմ, մեր մոտ մեծ շատ կարևոր պրինցիպ կա, որ եթե մենք կարանք նմանատիպ մեծ պրոյեկտները դելեգեյթ անենք նեղ մասնագիտական օղակներին, պարտադիր չի անես մի բան in-house, հա, մեր մոտ էլ կան ջեներալիստներ, ովքեր որ կարային այդ մասկոտը ստեղծեին, օրինակ, բայց մենք հակված ենք այդ ամեն ինչը, եթե շատ նեղ մասնագիտական մոտեցում է պահանջում, անենք կոնկրետ ընտրված հատուկ մասնագետների հետ, հա, մենք էլ կարանք, օրինակ, չգիտեմ, իլյուստրատորը նստի մի հատ կարգախոս գծի, չէ, պետք է այդ ամեն ինչը ըստ խնդրի լուծման, մենք քիչ հանդիպող մոտեցում ենք Հայաստանում, հա, մենք մեր հիմնադրման օրվանից փորձել ենք այդ ստրատեգիային հակվենք ու չփորձենք ոչ մեկի վրա ստվեր գցենք, փարքը բոլորի հետ կիսել, դու էլ քո փարքով շարժվես առաջ, նու էս այդ պրոյեկտներից էր, այդ ոնց որ իրա ստեղծման պատմությունը, շատ երկար ենք աշխատել բավականին, համ Մոսկվայի հետ ենք, քանի ամիս եք աշխատել, համարը մի տարի, հա, համարը մի տարի գնացել է պրոյեկտը, նու հաշվի չառնելով բարդությունները, դժվարությունը, որտեվ իրոք շատ բարդ էր, որտեվ սթեյքհոլդերները շատ էին, համ հայ, համ ոնց որ հայկական կողմներ, համ ռուսական հատվածներ ընդեղ, համ տարբեր մասնակիցներ կային, ու այդ ամեն ինչ ավարտեցինք, արդեն production-ը տարանք դեպի մի քիչ ավելի միջազգային դաշտ, արեցինք մեր վրացի գործընկերների հետ կոնկրետ արտադրությունը, հա, վիդեոյի արտադրությունը արել ենք Metro Production-ի հետ, ում հետ շուտվանից ոնց որ կապի ու կոնտակտի մեջ ենք, ու ոնց որ ստեղծվեց առիթ, որպեսզի իրանց հետ գործ անենք, համ փորձի փոխանակման համար, համ որոշակի նորամուծություններ մտցնելու համար, ես, քանի որ մեզ բոլորը լսում են, չեմ վախենա այդ ասեմ, ես հակված եմ, որ հայկական փողը մնա Հայաստանում, բայց երբեմն կարելի է հայկական փողը հանել դուրս, շատ չէ, փորձի դրա դիմաց ինչ-որ փորձ ձեռք բերել, որպեսզի կարողանանք դրսից փող բերենք Հայաստան։ Հենց դրանից խոսենք, հա, ձեր միջազգային պլաններից, փորձի փոխանակումից եւ այլնից, ես տեսա ու շատ ուրախացա, որ դու միջազգային փառատոնների մրցանակաբաշխությունների արդեն հանձնաժողովի ժյուրի կազմում ես, հա, ինչպես է ստացվում, ոնց են նրանք նկատում, հրավերանում, ինչ ճանապարհ է պետք դրա համար անցնել։ Ճանապարհը շատ պարզ է, ունենում ես քեյսեր, մասնակցում ես փառատոնների,
Փառատոների մասնակցությունը երկու ձևաչափով է. Կամ ուղարկում ես քեյսդ ու դու ներկա չես լինում workshop-երին, կամ քեյսդ ուղարկում ես ու նաև մեկնում ես այնտեղ, մասնակցում ես, որտեղ միջև announcement-ները, այսինքն նոմինացիաները ով է հաղթել, ով չի հաղթել, միջև այդ մի օր կամ երկու օր հիմնականում, ու հաշվի չառնելով օրինակ կանի փառատոնը եւ ավելի խոշոր փառատոներ, այնտեղ workshop-երը ավելի մեծ է, ավելի երկար է, այնտեղ շաբաթներ, օրեր, մի քիչ ուրիշ ձև է այդ ամենի չտոնվում, թե խոսքը գնումա, չգիտեմ, դե ավելի SNG-ը, այս հատվածներով ու ավելի փոքր փառատոններում ներկայացնում ես քո кейսերը, ինչ որ պրիզդեր մրցանակներից վերցնում, կամ չես վերցնում, այսինքն կապերի միջոցով արդեն իրանք հետ են գալիս ու ոնց որ հաջորդ անգամ նաև իմանալով քո բեքգրաունդը, հա, այդ շատ պարտադիր է, առաջարկ են անում, դու կամ ընդունում ես այդ առաջարկը կամ չէ, գրանցված ես լինում այդ բոլոր տեղերում, իսկ հիմա ոնց որ ես իմ մասով աշխատում եմ փառատոնների նույն ժյուրիության կտորը ավելի շատ թողնել մեր ժողովրդի վրա, տարբեր բլոկերով, արտ դիրեկտորների, նույն creative director-ների մասով, որտեղ շատ կարևոր է ոչ թե փոխվել ու ձեռներդ լվալ, այլ այո, մոտիվացնել, թողես, որ մարդիկ իրանք իրանցով արտահայտեն, այդ շատ կարևոր է, էլի իրականում, ու նաև ինչ որ չափով էլ չասոցացվել նաև ցուկի հետ։ Հա, մենք խոսում էինք, հիմնականում մեր հյուրերը այնպես է ստացվել, որ մարդիկ են, ում բիզնեսները ասոցացվում է իրանց հետ։ Իրականում դեռ ձեր դեպքում ցուկը բավական չեզոքա համատած մյուս կեյսերի հետ, հա, բայց հետաքրքիր է, եթե դուք եւ Արմանը այս պահին չլինեք ընկերությունում, ընկերությունն իր կյանքով կապրի, հասել եք բիզնես պրոցեսների այն մակարդակին, որ ձեր անձնական գործոնը ոչ այնքան կարևոր է, կամ գործընկերոջ համար, կամ պրոցեսի համար։ Իրականում կարևոր է նամանավան տես գործում, բայց հիմա մենք էլ մեր հերթին մեծ տրանսֆորմացիաների մեջ ենք, ստրուկտուրա ենք փոխում, ու եկել այն պահը, երբ որ պետքա ոչ թե գործի ու outcome-երի մասով ստեղծագործական, այլ նաև հենց այդ դերերի բաշխման մասով փոփոխությունների գնալ, որպիսի կազմակերպության կենսագործունեությունը ավելի ավտոմատ դառնա, որը որ այս ոլորտում բավականին բարդ է, այսինքն ամեն ինչը մարդկային ֆակտորի հիման վրա է, իսկ դա հնարավոր է միայն անել ինչ որ ռեգլամենտացիաների, ռեֆերենսների ու մեծ խոշոր դոկումենտներ պատրաստելու միջոցով, որպեսզի սովորական մարդիկ անցնեն այդ ցիկլով ու կարողանան, քանի որ մտքերը տարբեր են, բայց կարողանան որակի առումով նմանատիպ ոնց որ մտքեր գեներացնեն, ու հիմա հենց այդ փոփոխությունների մեջ ենք, թե ներդրումների մասով, թե փորձել հենց այդ դժվար է իրականում լինել հիմնադիր ու ինչ որ դեր տանել, ինչ որ պիրիոդը շատ կարևոր է։ Ой, հա, կուզեմ դրանից խոսենք, ես էլ այդ խնդիրներին շատ հաճախ եմ բախվում, էլի, ինձ ավելի հեշտ է լինել լավ մասնագետ, քան լավ հիմնադիր, հատկապես մի պահ կար օպերացիոն հարցերը ես էի լուծում, ոչ թե օպերացիոն տնորենը, ու բարդ է, շատ բարդ է իսկապես։ Ոնց է ստացվում, դուք օպերացիոն մասին խառնվում եք։ Ես շատ եմ օպերացիոն մասին խառնվում, հիմնականում կարելի ասել ես եմ, օպերացիոն ասելով ավելի շատ արտադրական մասով, հա, արտադրական, արտադրական, ստեղծագործական, որտեղ այնտեղ էլ ահագին ահռելի օպերացիոն հատված կա, որը որ արդեն նախնական լուծումներ ունենք, թե ոնց ենք անելու դա, այո, հիմնականում մենեջերիալ հաստիկների ստեղծումը, այո, project management-ի ուղղացումը ու account management-ի ուղղացումը ու առանձին նույն account management բաժնի setup-ը, Արմանը ավելի company level մասով է զբաղվում, բայց այդտեղ էլ կարիք կա միշտ, ու հիմա էլի գնում ենք դրան ավելի professional կառավարմանը, որպեսզի մենք ամեն մեկս մեր մասով արդեն զբաղվենք կոնկրետ բիզնեսի զարգացումը, հա, զարգացումը մասնագիտական ուղղություններով, որտեվ եթե տրվես առօրյա օպերացիոն մենեջմենթին, ինչ որ պիրիոդ ինքը շատ առողջով պետք է
բայց եթե չկտրվեցիր մի օր դրանից, Այո, այդ մնալու եք վնասելու է, այդ վնասելու է, իսկ նույն մակարդակում։ մեր վախը հենց այդտեղ է, ու ինձ թվում է ցանկացած կապ չունի ինչ ոլորտում, պետք է դրանից վախենաս, որ կարնաս ճիշտ բանին թողես, վստահես մարդկանց, իրականում կարող է հեշտ եմ ասում, Չէ, բայց նա պետք նրանք, է ասել, որ ովքեր շատ դժվար բիզնեսի մեջ են, հա, վստահաբար կհասկանան քո մտահոգությունը, նրանք ովքեր դեռ չէ, պիտի կարծում եմ այդ պրոցեսներն ուսումնասիրեն, որովհետև ես էլ ագենտստված բացեցի, երբ որ բիզնես պրոցեսներից այդքան լավ չէի հասկանում, որովհետև ստացվել էր այնպես, որ ես աշխատել էի ընկերություններում, որոնք իրենց զարգացման են փուլում են, որ փոքրից մեծանում են։ Դա ավանտան էր, ես ավանտայի մարքեթինգ ղեկավարն եմ եղել, որ փոքրից միանգամից մեծացավ, դա MBG-ն էր, այսինքն 8 ռեստորան, որ էլի քանակապես շատ են, հա, 250-300 աշխատող, բայց պրոցեսները առողջ չեն եւ վերջնական չեն։ Ու դրանից հետո սեփականը բացել է ական չի 10 հոգով, ես թե 20 հոգով, շատ պատասխանատու, այնպես որ խորհուրդ եմ տալիս դրանից սկսել եւ այո մասնակցել օպերացիոն մասին։ Ես կուզեմ հասկանանք միջազգային արդեն համապատասխան կրեատիվ գործակալությունների կամ գովազդային գործակալությունների հետ ձեր համագործակցության փորձը։ Մենք եթերից առաջ քննարկեցինք, որ փաստորեն միջազգային շատ լավ համագործակցության օրինակ ունեք, եթե կոնֆիդենցիալ չի եւ կարող ենք բարձրաձայնել, խոսենք դրանից։ Հա, արդեն կոնֆիդենցիալ չի, եթե քիշեք մի քանի տարի առաջ, ոնց որ Apple-ը պաշտոնապես հնարավոր սարեց, որ մտնում է մեր շուկա, այսինքն ոչ հիմնական ստորերով, որոնք որ աշխարհի շատ քիչ կենտրոններում կան, այսինքն հենց Apple-ի խանութները, այլ իրանց sub vendor-ների միջոցով, որոնք որ հիմա կան մեր բոլոր telecom օպերատորները, նաև iSpace-ը, հա, եթե չեմ սխալվում, գովազդն կանում համել։ Մի խոսքով, այնտեղ այն ժամանակ դեռ պատերազմը չէր սկսվել ու մեր հետ կապնվեցին Մոսկվայի Ogilvy-ից, որպեսի ադապտացիան, հիմնական ադապտացիա ասել եմ մի քիչ սխալ կլինի, այնտեղ ավելի շատ ստեղծագործական ադապտացիաների մասին էր, որը որ հենց կոնկրետ վերաբերվում էր բոլոր Apple-ի product-ներին, Ogilvy-ն էլ ոնց որ քանի որ հանդիսանում է WPP SAP կազմակերպությունը, որը որ ավելի ստեղծագործական մասով է։ Մի խոսքով, եկանք ինչ-որ նախնական համաձայնության, որ կանենք։ Այդ պրոյեկտի վրա հիմնականում կարելի ասել օֆիսից ավելի շատ ես եմ, ոնց որ խառը եղե, ու մոտավորապես տարուց ավել աշխատել եմ Ogilvy ու WPP-ի հետ, որտեղ ոնց որ արել ենք բոլոր Apple product-ների գովազդային ադապտացիաներ, հենց կոնկրետ ստեղծագործական մասով headline-ների ու տեքստերի։ Ես ճիշտ ասած չեմ հիշում, աղմկոտ շուկա մտնել էր դա։ Չէ, չէ, երևի։ Այդ որ ասում եմ պարտադիր չի կրեատիվը լինի, հա, ինչ որ ձևով, բայց իրանք քանի որ տեքստերի մասով շատ են կարևորում մարքեթինգային բլոկն ու ստեղծագործական բլոկը, այդտեղ ավելի շատ պետք էր ոչ թե copywriting, այլ creative writing-ի բլոգ, ու համարյա, ու քանի որ իրանք օֆիցիալ էին մտել մեր մոտ, հլը պատկերացեք ինչքան ժամանակ իրանք մեր շուկայում չեն եղել, ու ինչքան ապրանքատեսականի ներկային, ովքեր որ հայկական ադապտացիա չէին անցել, ու դրա համար բավականին շատ ոնց որ աշխատանք կար անելու։ Հա, մոտավորապես տարի ու կես ես եղել եմ այդ գործի մեջ, հիմա մեր Յուլիանա շարունակում այդ գործը, համագործակցությունը եղել է ոնց որ Apple-ի ագենտստվան, իրանք են հենց գլոբալ, ու ոնց որ իրանք են կապվել այդ համագործակցությունը, տենց այն ժամանակ չեն կարող ասել, հիմա արդեն կարող են։ Հրաշալի, շատ ուրախ եմ, որ հա այդ փորձն եք ունեցել ամփոփելով մեր այսօրվա հանդիպումը։ Արի խոսենք խնդիրներից, և եթե կան խնդիրներ, որոնց լուծումը դու պատկերացնում ես, նաև լուծումներից։ Խնդիրներ միշտ լինելու են, ինձ թվում է։ Կարևոր է թե այդ խնդիրները, որտեղ ինչ որ խնդիրներ լուծում ես, խնդիրները անընդհատ առաջանում են։ Կներես մի բան ասեմ, արդյոք 30 տարվա պետության համար մենք այն տրամաբանական կետում չենք, որում պիտի լինեինք, էլի, որովհետև բոլորը տենց ներկայացնում են, որ շատ վատ ամեն ինչ եւ այլն, բայց արդյոք ինդուստրիան նոր չի զարգանում ու խնդիրները դրանով չեն պայմանավորված, էլի։ Ասում եմ, ես կարամ մենակս ներվայնանամ, ժղայնանամ, բայց մենակս։ Բայց երբ որ հարցը գալիս է խոսալ հանրության հետ,
նմանատիպ ոնց որ ինտերվյուների ժամանակ շատ կարևոր է ոչ թե ուղակի փարատել կամ ասել ուղակի լավը, գնահատել, այլ պետքա միշտ գնահատել, որ կա շարժ, մենք կրթվում ենք, բրենդերը կրթվում են, նոր մասնագետներ են գալիս, շուկան զարգանում է, ու շատ ճիշտ ասացիր, 30 պոչիկով ավել պետության համար բավականին, ոնց ասեմ, տարբեր տեղեր ենք եղել, տարբեր ամերիկյան ու լիք այլ կազմակերպությունների պորտֆոլիոներ ենք տեսել, խոշորների մասին չեմ։ Ի դեպ, մի հատ շատ կարևոր բան կա, եթե չհամեմատենք աշխարհի գլոբալ ուժեղներին, այս ոլորտի, եթե համեմատենք հայկական շուկայում արված աշխատանքները եվրոպական կամ ամերիկյան միջին ագենտստվաների արած գործի, ես վստահաբար կարամ ասեմ, որ մեր ոլորտում շատ ու շատ ավել որակապես ավել լավ կոնտենտ է արտադրվում, թե գովազդի, թե դիզայնի ու թե մնացած ասպարեզներում։ Մենք սովոր ենք տենանք լավագույնը ու ասել մերը վատն է, բայց մենք տենում ենք լավագույնը, հա, ու կարելի է դրան ձգտել, բայց եթե որ նայում ես մնացածին, ովքեր որ չեն երևում, իրականում տարբերությունը առրելի է։ Խնդիրները ավելի շատ ես կասեի, որ կանճուղեր, բիզնես ու խոշոր հայկական, որոնք որ խաղի մեջ չեն մտե։ Դեռ չեն անում, այո, հասարակ։ Երևի թե այդ գալիս է նրանից, որ այդ բիզնեսները, մի քիչ սխալ է ասել, ոչ թե գովազդի կարիք չունեն, այլ չեն հասունացել նույն երևի թե մարքեթինգի ու մենեջմենթի մասով, որ պետք է։ Ես չեմ ասում կոնկրետ ինչ գովազդ, այդ կարա լինի իմիջ, այդ գովազդային գործունեություն, հա։ Այդ զուտ ցանկությունը, որովհետև աշխարհում, որ նայում ես այդ սեկտորները, ինչ փողեր են ծախսում, հա, ու ինչ քեյսեր է արվում, մեր դեպքում բավականին ցավալ է այդ առումով, բայց ես վստահ եմ, որ այդ օրը գալու է, որովհետև մեկա այն, հա, տելեկոմներ, բանկեր, ովքեր ամենամեծ գովազդատուններն են, ռիթեյլից որոշ կտորներ, իրենք արդեն բոլորը սկսել են մեծացել շուտվանից ու բավականին զարգացել է, այո, ես վստահ եմ այդ մյուս բիզնեսներն էլ ու ոլորտներն էլ գալու են դրան ու անելու են հետաքրքիր արշավ, խեմ ասում, ոչ թե հետաքրքիր արշավներ, այլ նաև այս ոլորտում աշխատող, ստեղծող մարդկանց համար կարևոր է ոչ միանման բրենդերի ու պրոդուկտների հետ աշխատել։ Այո։ Անընդհատ դու չես կարա աշխատես նմանատիպ ինդուստրիաների հետ, որտեղ ընդեղը լիքը բաներ կա նայելու, սովորելու ու ավելի լավ կոնտենտ ստեղծելու մասով աշխատանք տանելու։ Այս կարելի ասել տենց ոչ թե խնդիր, այլ բարի կամքի ցանկություն, որը որ ես եմ իրականում ուզում։ Իսկ խնդիրները երևի թե սկզբում էլ խոսացինք, ավելի շատ կադրերի, հա, կադրային է շատ, իրականում դեպքեր է լինում, որ ամբողջ աշխատաշուկան զբաղված է լինում, իսկ դու, իսկ մենք մեր մասով շատ սենց երկար պրոցես ենք անցնում, ինչեր, որինակ դրսից ինչ-որ մարդ ենք ոնբորդանում ինչ-որ կոնկրետ պրոյեկտի մասով, որտև պետք է միշտ վստահ լինենք, որ մեր ուզածին գալու ենք հասնենք ստեղծագործական մասով, կադրային է, որը որ ոնց ասեմ, մենք 90-ականների կրթական համակարգի ցավոք սրտի հետևանքները հիմա ենք զգում ու դեռ կզգանք, բայց միևնույն ժամանակ լավ է, որ կրթության մասը նաև ինչ-որ չափով նաև ինքնակրթությունն է զարգանում ու դա լավ բավականին, այո, ինֆորմացիան հասանելի է, ավելի արագ է, այդ ինչ-որ չափով գոնե շտկում է, բայց մեկա ինստիտուտներ պետք են, կարուսները պետք են, թե ստեղ, թե դրսում այդ հնարավորությունները լինելու սովորելու, որտեղ միշտ այդ բացը կա։ Այդ երևի ամենամեծ խնդիրներից մեկն է, մյուսը հենց պրոցեսը ամենասկզբի, բրիֆինգների, պատվիրատուն, պատվիրատուների, ավելի շատ խնդիրը ձևակերպելու, տենդերների, տենդերները Հայաստանում, չգիտեմ, ես վստահ կարամ ասեմ, թող ոչ մեկ ինձանից չնեղանա, մնացել են նույն լեվելի վրա, այսինքն շատ քիչ կազմակերպություններ կան, որտեվ procurement-ի բաժինն էլ պետք է զարգանա, այսինքն անընդհատ իրանք իրանց մոտ պետք է փոփոխություններ անեն, որ չես կարա մեկից աթոռ առնես նույն ընթացակարգով ու նույն ընթացակարգով ինչ-որ մեկին առնես կրեատիվ
գովազդային ինչ-որ բլոկ, տարբեր բաներ ա դրանք, անդեղ դու կարաս ասես տեխնիկարագիրը, հա, շատ շատ մանրամասն է, պարտաս ու ասես չգիտեմ քանակի դեպքում գինը նվազացրա, ստեղ այդ ոնց որ անհնարին է, այսինքն կան որ փորձում են այդ ամեն ինչը բերեն բալանսի, բայց շատ դեպքերում մենք օրինակ մերժում ենք տենդերները, օրինակ որովհետև ուղղակի մենք ժամանակ ենք ծախսելու ու զուտ իրար չհասկանալու պատճառով գիտենք որ ուղղակի այդ ամեն ինչը չի ստացվելու, բայց շատ դեպքեր ա լինում, օրինակ ես վատն եմ ասում, լավն եմ ասում, եղել են դեպքեր որ կազմակերպությունների հենց procurement-ի բաժնի, չգիտեմ, տնօրենա կամ ավակ մասնագետա առանձին այդ սկզնական քոլից հետո նստել են իրար հետ, ուղղակի այսինքն մենք այդտեղից ոչ մի շահ չենք ունեցել, մենք մեր կողմից ասել ենք եկեք այս կետերն են ավելացրեք ու մեր համար այդ ավելի լավ կլինի ու հաջորդ անգամ ձեր գնման ընթացակարգը մեր նման կազմակերպություն, այսինքն օքեյ մենք կարող ենք անցնել այդ տենդերը, թող ուրիշ կազմակերպություն անցնի, բայց վաղացումը մենք էլ կարող անցնենք, ինձ թվում ատեղ մի հատ չգիտեմ ֆորում անելու համակարգելի ու փորձել այդ խնդիրները բարձրացնել ու լուծել, այսինքն համա հայկական ստանդարտիզացիայի կարիք կա, հասկացում, հա, չի մտածել տենդերների մասով, խոստանում եմ ես էլ կմտածեմ, մի հատ կանդրադառնանք դրան, Աշոտ ջան, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, վստահ եմ շատ ուսանողներ մեծ հետաքրքրությամբ են նայելու հաղորդումը, շատ-շատ ոլորտի ներկայացուցիչներ էլ փորձելու են ցուկի հետ կապված իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները գտնել, ես Աննա Սալոմեն եմ, 7P-ներ եթերում, մենք հանդիպելու ենք ամեն ուրբաթ, խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել ալիքին, եթե ձեզ հետաքրքրում է մարքեթինգին, բիզնեսին վերաբերող հարցերը, եւ թողնել ձեր մեկնաբանությունները, դա կօգնի մեր ալգորիթմին ավելի ակտիվ տարածել պոդքասթը։